Հալո, եթերում հաջողության բանաձևն է։ Գերմաներեն աշխարհում ամենատարածված լեզուներից մեկն է, որով խոսում է 100 միլիոնից ավելի մարդ։ Այս հաղորդման ընթացքում խոսելու են գերմաներենից եւ իհարկե բացահայտելու են գերմաներեն լեզվի մասնագետների հաջողության բանաձևը։ Գերմաներենը պատկանում է հնդեվրոպական լեզուների գերմանական ճյուղի արևմտագերմանական խմբին։ Դրանով խոսում են գերմանալեզու տարածքներում՝ Գերմանիայում, Ավստրիայում, Շվեյցարիայում, Լիխտենշտայնում, Լյուքսեմբուրգում, Արևելյան Բելգիայում, Հարավային Թիրոլում, Էլզասում և Լոթինգենում, ինչպես նաև կենտրոնական Եվրոպայի փոքրամասնությունների մոտ և Եվրոպայից դուրս գտնվող մի շարք երկրներում։ Գերմաներեն ազգային լեզու է համարվում Աֆրիկյան Նամիբիա պետությունում։ Գերմաներենը կարևոր տարածաշրջանային լեզու է և ամենաշատ գործածվող մայրենի լեզուն է Եվրոպական Միությունում։ Պատկանում է աշխարհի 10 կարևորագույն լեզուների շարքին։ 105 միլիոնից ավելի մարդու մայրենի լեզուն գերմաներենն է։ 80 միլիոնը տիրապետում է գերմաներենին որպես օտար լեզու։ Լեգենդի համաձայն Ամերիկայի Միացյալ Նահանգների պետական լեզուն կարող էր լինել գերմաներենը։ 1775 թվականին Ֆիլադելֆիայում կոնգրեսականները քվեարկել են, թե որ լեզուն կարող է դառնալ նրանց մայրենին։ Անգլերենը հաղթել է գերմաներենին միայն 1 ձայնի առավելությամբ։ Առաջին տպագիր գիրքն աշխարհում լույս է տեսել գերմաներենով։ Դա 1445 թվականին Յոհան Գուտենբերգի կողմից թողարկված աստվածաշունչն էր։ Գերմաներենում կան այդպիսի բառեր, որոնք գրեթե անհնար է թարգմանել։ Գերմաներենում ամենահաճախ օգտագործվող փաղաքշական բառը «շացն» է, որը թարգմանաբար նշանակում է «գանձ»։ Երբ գերմանացիներն ասում են «դու հաշվայն», ինչը թարգմանաբար նշանակում է «դու խոզ ունես», իրականում ցանկանում են ասել, որ «դուք երջանիկ եք»։ Գերմաներենում ամենաերկար բառն ունի 63 տառ։ Այն իրականում օրենք է, որը բաղկացած է մի քանի փոքր բառից։ Այդպիսի երկար բառերը գերմաներենում շատ են։ Արտուր Շոպենհաուերն էլ ասել է, որ դա նրա համար է, որ խոսելու ընթացքում կարողանան մտածելու ժամանակ շահել։ Գերմաներենի մասնագետ Սրփուհի Լուլուկյանը 1997 թվականից առ այսօր մանկավարժական համալսարանի օտար լեզուների դասավանդման մեթոդիկայի ամբիոնի դոցենտ է։ 2008 թվականից Գյոթեի ինստիտուտի Վրաստանի տարածաշրջանային գրասենյակի մուլտիպլիկատորը Հայաստանում, իսկ 2015-ից ղեկավարում է գերմաներենի դասավանդումը վաղ տարիքում թեմայով նախագծային աշխատանքը Հայաստանում։ Բազմիցս վերապատրաստվել է Գերմանիայում, Իտալիայում, Մոսկվայում, Թբիլիսիում, Մինսկում։ Գերմանիայի ակադեմիական կրթական փոխանակման ծառայության կողմից ճանաչվել է քարակի կրթաթոշակակիր, որի շրջանակներում էլ աշխատանք է կատարել գերմանական 3 բուհերում։ Վերջերս 2 ամիս Սրփուհի Լուլուկյանը փոխանակման ծրագրով վերապատրաստում էր անցնում Համբուրգի համալսարանի օտար լեզուների ֆակուլտետում, գիտական հրապարակումների հեղինակ է։ Հաջողության բանաձևն այս անգամ կբացահայտի գերմաներեն լեզվի առանձնահատկությունները, իսկ այդ հարցում ես կօգնի Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանի դոցենտ Սրփուհի Լուլուկյանը։ Բարև ձեզ։ Յուրաքանչյուր լեզու իր առանձնահատկությունն ու գեղեցկությունն ունի, ինչու՞մ է կայանում գերմաներենինը։ Գերմաներեն լեզուն նախ և առաջ համարվում է գիտության լեզու, և բացի դրանից ասում են գերմաներենը մտածողների, փիլիսոփաների և բանաստեղծների լեզուն է։ Եվ բացի դրանից գերմաներեն լեզուն մեր օրերում շատ մեծ մասնագիտական հնարավորություններ է տալիս, և սա էլ հենց համարվում է գերմաներեն լեզվի գրավչությունը։ Այն մարդիկ, ովքեր որ ցանկանում են գերմաներեն սովորել, ինչից պետք է սկսեն։ Չպետք է այդ կարծրատիպին հիմնվել, որ գերմաներեն լեզուն շատ դժվար լեզու է։ Գերմաներեն լեզուն դժվար չի, այն պետք է պարզապես համակարգված սովորել, և բացի դրանից գերմաներեն լեզուն կան շատ օտարալեզու բառեր, որոնք նույնպես հեշտացնում են սովորելիս։ Այո, օրինակ, եթե ինչ-որ մի բառ է հանդիպում, ասենք ստուդենտ, որը կա բոլոր լեզուներում, ասում են, «Ահա, մենք գիտենք այդ բառը», և ևս նման շատ բառեր։ Եվ ամենակարևորը պետք է հաղորդակցություն ապահովել, քանի որ հաղորդակցությունն էլ համարվում է օտար լեզուների դասավանդման մեթոդիկայի հիմնական նպատակը։ Եվ բացի դրանից օտար լեզվի ուսուցումը ինքը նախապատրաստում է սովորողներին մեր բազմալեզու միջավայրում շփվելուն, և նաև առաջացնում է սովորողների մոտ հանդուրժողականություն և հարգանքի այդ զգացումը լեզվակիր երկրի ժողովրդի նկատմամբ և ինչպես նաև մշակույթի նկատմամբ։ Այսինքն լեզու սովորելիս չպետք է լեզուն դիտել միայն որպես շփման միջոց, այլ նաև պետք է ճանաչել և հասկանալ տվյալ լեզվակիր երկրի մշակույթը։ Նմանություններ կան գերմաներենի և հայերենի միջև։ Բնականաբար ոչ, նմանություններ չկան, բայց հայերը
շատ հեշտությամբ կարողանում են լեզու սովորել եւ սիրով են սովորում։ Բացի դրանից դեռ դպրոցական տարիներից քիչ թե շատ իրենք տեղեկացված են գերմաներենի մասին, արվեստի, մշակույթի մասին, տվյալ երկրի, իսկ քանի որ հիմա երկիրը շատ մեծ հնարավորություններ է տալիս մասնագիտական, հա, զարգացման բնագավառում, այդ պատճառով սիրով սկսել են սովորել գերմաներեն լեզու։ Ես այստեղ տեսնում եմ խաղալիք եւ այսպես մանկական ինչ որ բաներ, դրանք կապ ունեն երեխաներին գերմաներեն սովորեցնելու հետ, թե։ Այո։ Ուրեմն այս նյութերը հատուկ նախատեսված են մանկապարտեզներում եւ տարական դպրոցներում գերմաներեն լեզվի ուսուցման համար եւ բնականաբար առաջին հերթին երեխաների մոտ սեր առաջացնելու նպատակով է ստեղծված այս փաթեթը։ Փաթեթը կոչվում է Հանս նապաստակը, որը ներառում է տարբեր թեմաներ, տարբեր բնագավառներ, որոնք երեխաները դեռ մանկուց առնչվում են, որոնց առնչում են եւ սովորում են։ Հասը ինքը գերմանացի է, եկել է Գերմանիայից, որպիսի երեխաների հետ շփվի գերմաներեն լեզվով։ Բնականաբար այս բոլոր նյութերը նախատեսված են դասավանդման համար, ինչպես նաև ունենք տեսասկավառակներ եւ ձայնասկավառակներ։ Օրինակ, եթե վերցնենք այս պաստառը, պատկերված է Հանսի ընտանիքը։ Հանսը երեխաներին ներկայացնում է գերմաներենով իր ընտանիքը, հիմա փորձենք։ Դուք նույնպես կարող եք։ Այո, ես էլ գտնում եմ այն փուլում, որ պետք է սկսեմ սիրել գերմաներենը։ Այո։ Շատ հետաքրքիր կլինի։ Նախ ծանոթանանք։ Հալո, ich heiße Hans. Հալո։ Wie heißt du? Ich bin Hans. Ich bin Ala. Ala, so schön, du bist so nett, Ala. Ala, das ist meine Familie. Das ist meine Familie. Das ist mein Opa. Opa. Das ist meine Oma. Oma. Das ist meine Mama. Mama. Das ist mein Papa. Papa. Das ist mein kleiner Bruder. Kleiner Bruder. Ja. Das ist mein älterer Bruder. Älterer Bruder. Das ist meine kleine Schwester. Kleine Schwester. Und hier ist meine ältere Schwester. Ältere Schwester. Schwester. Und? Das bin ich. Das bin ich. Ja, Sag das yes. bin ich. Ja. Երեխաները շատ են սիրում այս փաթեթը։ Իդեպ փաթեթի դասավանդման մեթոդները ուսուցիչները հատուկ վերապատրաստման դասընթացներում արդեն ստացել են, ծանոթացել են այդ մեթոդների հետ եւ Հայաստանի գրեթե բոլոր շրջանները ստացել են փաթեթները, որոնք կարող են դասավանդման process-ում ընդգրկվել, ինչպես մանկապարտեզում, այնպես նաեւ տարական դասարաններում։ Էլ ինչ պետք է իմանա գերմաներեն սովորել ցանկացողը։ Պետք է ստեղծել համապատասխան հաղորդակցական միջավայր եւ սովորող ինքը պետք է կարողան ազատ զարգանալ։ Մենք գիտենք, որ այսօր մեր օրերում ինտերնետը մեծ հնարավորություններ է տալիս, բացի դրանից հաղորդակցվելու համար անդրաժեշտ է նախ եւ առաջ ծանոթ լինել երկրի մշակույթին, մշակույթի առանձնահատկություններին։ Օրինակ, եթե վերցնենք գերմանացիներին, գերմանացիների հատկություններին, գերմանացիները առաջի հերթին իրենք շատ ճշտապահ են։ Գերմաներենում ճշտապահ լինում է Pünktlichkeit։ Pünktlichkeit։ Եվ գրեթե դասընթացներում յուրաքանչյուր դասի մեջ այդ թեման ընդգրկվում է։ Գերմանացիները իրենք ասում են Pünktlich wie ein Uhrwerk։ Uhrwerk-ը դա ժամացույցն է, չնայած գերմանացիները իրենք չեն ստեղծել ժամացույցը, բայց իրենք համեմատում են ժամացույցի ճշգրտության հետ, հա։ Եվ դա գիտեք առաջին հերթին սկզբունք է գերմանացիների մոտ։ 85%-ը իրենց համարում են ճշտապահ բնակիչների։ Կամ օրինակ, եթե ես վերցնեմ Իմանուել Կանտին, 1824 թվականին ծնված այդ հայտնի փիլիսոփային գերմանացի, ինքը վառ մարմնացումն է ճշտապահության, որովհետև արթնացել առավոտյան ժամը 5-ին, ժամը 7-ին գնացել է դասախոսության համալսարան, ժամը 9-ից 1 աշխատել է իր աշխատությունների վրա, իր գրքերի վրա, այնուհետև 3:30-ից գնացել է զբոսնելու Քյոնիգսբերգի Լինդեն Ալեի փողոցում 8 անգամ վերուվար արել փողոցում եւ այնուհետեւ վերադարձել է տուն հանգստանալուց հետո մի փոքր ժամը 10-ին պարկել է քնելու։ Ինչով է տարբերվում գերմանական ճշտապահությունը մյուս երկրների ճշտապահությունից։ Գերմանացիները հասկանում են այդ ճշտապահություն տերմինը որպես 5 րոպե շուտ պայմանավորված ժամից։ Նույնիսկ այդպիսի ասացվածք 5 minuten vor der Zeit des deutschen Pünktlichkeits, այնուհետեւ ասացվածք է։
Հաջորդ ասացվածքը, որ կուզենայի մեջ բերել, իրենք ասում են «Pünktlich wie die Mauer»։ Մաուերը դա որմնադիրն է, հոգնակիով են իրենք նշում դա, ինչու են համեմատում որմնադիրների հետ ճշտապահությունը, քանի որ ժամանակին աշխատանքը հենց ավարտվել է, նույն այդ վարկյանին իրենք ցած են դրել իրենց այդ ծեփիչները, որպիսի կարողանան օրվա ընթացքում վայելել իրենց հանգիստը, այսինքն այս կարգի ճշտապահին գերմանացիները։ Ինչ բառեր կամ արտահայտություններ կան, որ թեկուզ եւ մենք սովորում ենք գերմաներեն գիտենք դա, բայց գերմանացիների հետ շփվելուց դրանք տարբեր իրավիճակներում ցանկալի չի ասել, քանի որ կարող են տարբեր կարծություններ առաջացնել։ Օրինակ գերմաներենում ես կարող եմ հիմա օրինակ բերել շպետ բառը։ Շպետ նշանակում է ուշ։ Եվ գրեթե բոլորը գիտեն դրա նշանակությունը, ովքեր սովորում են գերմաներեն։ Բայց օրինակ եթե գերմանացին հարցնի «Wie spät ist es?», դա մի փոքր այլ ձևով է հասկանում, կարծես ինչքան ուշ է հիմա, բայց իրենք դա ժամն են հարցնում, ժամը քանիսն է, «Wie spät ist es?». Ընդհանրապես կա կարծիք, որ գերմանացիները շատ կոպիտ են եւ խիստ ճշտապահ։ Արդյոք դա այդպես է, երբ որ արդեն ուսումնասիրում ես լեզուն եւ ծանոթանում ես մշակույթին, փոխվում է կարծիքը գերմանացիներին։ Միանշանակ։ Գերմանացիները իրենք գործին նվիրված մարդիկ են։ Այսինքն նույնիսկ այդ տերմինը ասում են «Զախորենտիրտ»։ Իրենք իրենց գործը անում են ճիշտ ըստ այդ հատուկ պահանջների։ Գերմանացիները շատ սիրալի են, սառը չեն։ Օրինակ եթե մենք օրինակ բերենք, դուք գտնվում եք Գերմանիայում եւ փորձում եք հարցնել ճանապարհը, մեծ սիրով, պատրաստակամությամբ իրենք օգնում են։ Օրինակ բերենք, հա, ենթադրենք, որ մենք Մյունխենում ենք, պետք է ներողություն խնդրել։ Entschuldigung. Entschuldigung. Ահա, wie komme ich? Wie komme ich? Այսինքն ինչպես եմ ես գնալու, հա, wie komme ich, հիմա քարտեզի մեջ ուր կուզենայի գնալ Մյունխենում։ Allianz Arena։ Դուք գտնվում եք այստեղ, հա, եւ պետք է գնաք, ուրեմն Allianz Arena։ Ճանապարհ այսպեսին է։ Հիմա որպեսի հասնել, այո, պետք է նախ եւ առաջ իմանալ առաջերտ ինչպես դիմել անցորդին, գերմանացուն, Entschuldigung։ Entschuldigung։ Wie komme ich? Wie komme ich? Ich, ուրեմն zum Allianz Arena. Allianz Arena. Arena. Մի հատ նորից։ Entschuldigung, wie komme ich zum Allianz Arena? Հիմա ինչպես է բացատրվում դա, այստեղ կա նաև ուրեմն այդ արտահայտությունը։ Նախ եւ առաջ պետք է իմանալ, das ist ganz in der Nähe, եթե մոտակայքում է, դա շատ մոտ է գտնվում։ Das ist ganz in der Nähe. Nähe, in der Nähe. Հիմա ես դες բացատրում եմ, ասում եմ Gehen Sie geradeaus. Գնացեք ուղիղ. Gehen Sie geradeaus. Gehen Sie geradeaus. Und dann nach rechts. Und dann nach rechts. Und noch ein bisschen geradeaus. Eli mi kich arad. Nach und noch ein bisschen geradeaus. Und da sehen Sie Allianz Arena. Und da sehen Sie Allianz Arena. Ես արդեն իմացա, թե ինչպես կարող եմ տեղ հարցնել, բայց չգիտեմ, թե ինչպես ներկայացնեմ ինձ գերմանացիներին։ Կսովորեցնեք։ Ինչպես որ բոլոր երկրներում բնականաբար անծանոթ մարդկանց դիմում ենք դուքով, բայց եթե երիտասարդ անցորդ է, կարելի է շատ հանգիստ հալո ասել։ Իրենք շատ նորմալ են դրան վերաբերվում, այո։ Եվ նաև իհարկե կա տարբերություն ողջույնի տարբեր ուրեմն հողերում, Գերմանիայի եւ նաեւ գերմանախոս տարբեր երկրներում բարևում են այլ կերպ, այսպես ասած։ Օրինակ Գերմանիայում ընդունված է Guten Tag, եթե հերթով, այ Guten Morgen, եթե առավոտ է, Guten Abend, եթե երեկո է, Guten Abend, այո։ Բայց օրինակ Ավստրիայում եւ նաեւ Գերմանիայի Բավարիայի այդ ուրեմն հողում ասում են Grüß Gott. Grüß Gott. Grüß Gott. Grüß Gott. Grüß Gott. Այո, իսկ շվեյցարիայում ասում են Grüezi. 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 Դա կախված է նրանից, թե դուք ո՞ր գերմանախոս երկրում եք գտնվում։ Իհարկե պետք է անունը այնուհետև ասել, որպեսզի ավելի հեշտ լինի, կարող եք ասել Ich bin Ala. Ich bin Ala. Կամ Ich heiße Ala. Ich heiße Ala. Այնուհետև, եթե տարիքն եք ուզում ներկայացնել, Ich bin, այսքան, Jahre alt. Jahre alt. Այսքան տարեկան է։ Ich bin 2, ինչպես կլինի 22.
2.000 4.000 5.70 5.000 und 70 5.000 und 70 Իմ այդ ես գրեմ այս թվերը, տեսեք, բոլորը պետք է միասին գրել 2.000 4.50 7 ու տողադարձ ենք անում, 8 5 6 Նկատեցի, որ կան տարրեր, որոնք որ չեն կարդացվում կամ գուցե այլ կերպ են կարդացվում, այստեղ նույն տարրը այլ գրություն ունի կետերով, դրանք ինչ են նշանակում։ Ուրեմն ասեմ ձեզ, գերմաներենում, գերմաներեն լեզվի այբուբենը դա լատինականույն այբուբենն է, 26 տարրերով, սակայն ունի նաև իր հատուկ տարրերը, առանձնահատուկ տարրերը, դրանք են ա, օ, ու, ումլաուտները, սովորական մեր ա, օ, ու տարրերն են, պարզապես այսպես կետիկներով, և տարրերի անունը ումլաուտ, ումլաուտ, այլ կերպով հնչող նշանակումը։ Հիմա տեսեք, անկարդում ենք է, ոն ը, ահա, ուն ը, օրինակ կարող են բերել, դեա ապֆլ, նշանակումը խնձոր, դեա ապֆլ, հիմա եթե ես ասում եմ խնձորներ, հա, կդառնա դի ապֆլ, դի ապֆլ, տեսեք հոգնակի կազմելիս ապֆլը դարձավ ապֆլ։ Հայ գերմաներեն ուսումնասիրողներին, ուսանողներին կամ դասախոսներին ինչ առավելություն է տալիս գերմաներենի իմացությունը և ինչ հեռանկաներ ունեն նրանք։ Հայաստանում, եթե ես Հայաստանն վերցնեմ մեր երկիրը, գործում են մի քանի կազմակերպություններ գերմանական, որոնք օգնում են տվյալ դիմորդին, տվյալ ցանկացողին, իր մասնագիտական ուրեմն հեռանկարները Գերմանիայում շարունակելու համար, օրինակ եթե վերցնենք մենք Գյոթե ինստիտուտը, Գյոթե ինստիտուտը ինքը զբաղվում է ուսուցիչների վերապատրաստմամբ, առաջին հերթին զբաղվում է ուսուցիչների վերապատրաստմամբ և կազմակերպում է մեկ տարվա ընթացքում բազմաթիվ վերապատրաստումներ, ոչ միայն Երևանում, այլ նաև տարբեր շրջաններում, մարզերում, իսկ ուսանողների համար բազմաթիվ մշակութային ծրագրեր, նաև կրթական ծրագրեր առաջարկում Գյոթե ինստիտուտը, ներկայումս ուսանողների շատերը, մանկավարժական համալսարանի օտարալեզների ֆակուլտետի ուսանողներից նույնպես մի քանիսը մասնակցում են, ուրեմն այդ հեռավար լեզվի ուսուցման այո դասընթացին, որը տևելու է 9 շաբաթ, և ուսանողները սովորելու են ինչպես դասավանդել տարական դպրոցում երեխաներին գերմաներեն լեզու։ Բացի Գյոթե ինստիտուտից նաև կուզենային նշել DAAD կազմակերպությունը, Deutscher Akademischer Austauschdienst, նշանակում է գերմանական ակադեմիական ուրեմն փոխանակման ծրագիր, այս ծառայությունը, որը արդեն զբաղվում է ակադեմիական կրթություն ունեցող մարդկանց մասնագիտական այդ հեռանկարներով, ուսուցմամբ և առաջարկում է տարբեր կրթաթոշակներ գերմանական տարբեր բուհերում սովորելու համար։ Եվ սա ոչ միայն գերմանիստների համարը, այլ նաև բոլոր մասնագիտությունների համարը։ Եվ դա իհարկե մեծ հնարավորություն է բոլորին խորացնելու իրենց ոչ միայն լեզվական գիտելիքները, այլ նաև իրենց մասնագիտական գիտելիքները, եթե վերցնենք բժիշկները, իրանք կարող են Գերմանիայում, ինչպես գերմաներն սովորել, այլ նաև իրենց այդ բժշկական հմտությունները և կարողությունները զարգացնել և փոխանակման այսպես հնարավորությունները տալիս բոլոր մասնագետներին։ Deutsch ist die Sprache der Dichter und Denker. Գերմաներենը փիլիսոփաների և բանաստեղծների լեզուն է։ Սովորեք գերմաներեն և ծանոթացեք գիտության լեզվին։ Մարինե Հարությունյանը սովորում է մանկավարժական համալսարանի օտար լեզուների ֆակուլտետի գերմաներենի բաժնի երկրորդ կուրսում։ Հալո։ Հալո, գուտեն տագ։ Ինչպես ես, Մարիամ։
Լավ եմ, շնորհակալություն, դուք ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Գերմաներենը ինքը իրենից ներկայացնում է մի փոքր կարծիք, կա թե ավելի կոպիտ լեզու է, որքանով հետաքրքրեց գերմաներենը ձեզ եւ որքանով էր փափուկ ձեզ համար։ Նախ ասեմ, որ գերմաներենը պատկանում է հնդ եվրոպական լեզվի ընտանիքին, ինքը իրենից ինձ համար չի ներկայացնում կոպիտ լեզու, որովհետեւ երբ որ սովորում ես, կանոններով ես սովորում, այսպես ասած, խոսել ամեն ինչը հաստատ կոպիտ չի թվում, կոպիտ չի էլ հնչում։ Ինչ կընտրես, այսինքն որպես թարգմանիչ թե որպես գերմաներենի ուսուցչուհի, դա է հետաքրքիր։ Նախ ասեմ, որ մանկավարժական համալսարանը բացի մանկավարժավորակավորում տալուց, ես հնարավորություն կունենամ նաև թարգմանչուհի աշխատելու, որի համար շատ ուրախ եմ։ Լեզվի մեջ խորանալը իմ համար շատ հետաքրքիր է, հենց կոնկրետ այս լեզվի գերմաներենի։ Իսկ որն է ավելի հոգեհարազատ քեզ, ուսուցչի դերը թե թարգմանչի։ Երևի ուսուցչի դերը, որովհետև մանկուց էլ երազել եմ հենց գերմաներենի ուսուցչուհի դառնալ։ Շատ լավ։ Վերջում կասես մի արտահայտություն գերմաներենով, որը քեզ շատ է դուր գալի։ Կա գերմաներեն ինչ-որ մի կրեդո, որով դու առաջնորդվում ես կյանքում։ Ohne Fleiß kein Preis, այսինքն առանց ջանքի ոչ մի մրցանակ։ Գերմանիայի իր գողտրիկ համայնքում Յուլիա Կրամերը սովորում էր գերմաներենի դասավանդման մեթոդիկա եւ չէր էլ պատկերացնում, որ տարիներ հետո գալու է քրիստոնյա առաջին երկիրը եւ իր մայրենին դասավանդելու ու տարածելու է Հայաստանում։ Յուլիա Կրամերը արդեն 6 տարի Հայաստանում է եւ այն իր երկրորդ տունն է համարում։ Ես երբեք չեմ մտածել, որ կարող եմ այսքան երկար մնալ Հայաստանում։ Կարող եմ ասել, որ ինձ Հայաստանը շատ է դուր եկել։ Ինչպես առաջացավ հեռավոր Գերմանիայից Հայաստան գալու միտքը։ Ես միշտ համակրանք եմ ունեցել Հայաստանի նկատմամբ, որտեղ կրթության հանդեպ ավանդաբար լավ վերաբերմունք է եղել։ Ես շատ մեծ սպասումներով եկա Հայաստան եւ շատ եմ շահել ու նաեւ սովորել։ Ինձ գրավել են հայերն իրենց ինտելիգենտությամբ, հումորով, էներգետիկայով եւ դրական այլ հատկանիշներով։ Յուլիա Կրամերը զարմացած է։ Երևի աշխարհում չկա որևէ այլ երկիր, որտեղ երեխան առաջին դասարանում սովորի մայրենի այբուբենը, երկրորդում ռուսերենը, երրորդում եւս մեկ օտար լեզու, չորրորդում ուրիշ օտար լեզու։ Ես սիրահարված եմ հայ երեխաների։ Նրան անչափ հուզում է այն հանգամանքը, որ անգամ սահմանամերձ շրջանների գյուղական համայնքների ծանապահով ընտանիքները ոչինչ չեն խնայում իրենց երեխային կրթության տալու համար։ Յուլիա Կրամերի համար հաճելի է աշխատել իրենց գործը սիրող և նվիրյալ մարդկանց հետ, իսկ այդպիսիք են նրանք, ում հետ Հայաստանում գործակցում և աշխատում են։ Տիկին Կրամերը նկատել է, որ Հայաստանում հատուկ վերաբերմունք կա գերմաներենի նկատմամբ, իսկ իրենք ուղղակի խորացնում են այդ հետաքրքրությունը։ Գերմաներենի ուսուցման կենտրոնը Գյոթեի ինստիտուտի հետ համատեղ իրականացնում է կրթական ծրագրեր, որոնց նպաստում է կրթության և գիտության նախարարությունը, կրթության ազգային ինստիտուտը և այլը։ Հայաստանն այն երկրների շարքում է, որտեղ գերմաներենի իմացության մակարդակը ոչ թե նվազում, այլ աճում է, ասում է Յուլիա Կրամերը և հավաստում թվերով. 2015 թվականին կար 31,800 սովորող, այսօր 33,500։ Յուլիա Կրամերը ընդգծում է համագործակցությունը բարձրագույն ուսումնական հաստատությունների հետ։ Մենք ունենք բավականին երկարատև համագործակցության ավանդույթ Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանի հետ։ Նրանց և Գյոթեի ինստիտուտի հետ իրականացրել ենք բազմաթիվ ծրագրեր։ Մանկավարժական Համալսարանի դոցենտ Լուլուկյանը մեզ մոտ ծրագիր է ղեկավարում։ Գերմաներենի ուսուցման աշխատանքները նոր թափ կստանան աշնանը, երբ Հայաստանում բացվի Գյոթեի կենտրոնը։ Յուլիա Կրամերի աշխատանքի հիմքում փոքրիկներն են, և հենց նրանց հետ շփումն ու նրանց սերն էլ նրա հմայքի գաղտնիքն են։ Իսկ հաջողության բանաձևը լավ թիմի հետ համագործակցված աշխատանքն ու ենտուզիազմն է, որի շնորհիվ կարելի է հասնել ցանկալի արդյունքի։ Գերմաներենն ամենևին էլ բարդ չէ և համարվում է գիտության լեզու։ Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, բայց յուրաքանչյուր բանաձևի հիմքում ընկած է կամքն ու աշխատասիրությունը։ Հետևեք մեզ Facebook-ում և դասարանեում կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Tschüss.